Կահիրեյում ոմանք իրենց բնակարանը վերացում են աղեքարան ձավի, որտեղ հնարավոր է մի քանի ժամով կտրվել արտաքին աշխարից և բարելավել ինքնազգացողությունը։ Հնուց մեզ հասած բժշկության ոչ դեղորայքային բուժման այս ձևը, աղաբուժությունը, բավական մեծ պահանջարկ է վայելում թե տեղացիների, թե զբոսաշրջիկների շրջանում։ Այս աղե քարանձավում դուք նստում եք հարմարավետ և շնչում քարանձավում տեղադրված Aeromed աղե փոշեցիրի կողմից մանրացվող աղը։ Աղաբուժությունը հակամանրեային, հակաբորբոքային և հակաալերգիկ է։ Այն հանգստացնում է նյարդային համակարգը և բարձրացնում դիմադրողականությունը։